Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ես հանդիսանում եմ հայ-ռուսական համասարանի շրջանավարտ եւ պետք է ասեմ, որ իմ կյանքի 9 տարին անցկացրել եմ այդ համասարանում, այդ ժամանակվա համար իրապես բացառիկ ապակահաղակականացված եւ ազատ մթնոլորտում եւ այդ համատեքստում իմ համար առավելապես ցավալի էր այս տարվա փետրվարի 8-ին այդ համասարանի ռեկտոր պարոն Դարփինյանի բացնամակի, ձեզ ուղված բացնամակի բովանդակությանը ծանոթանալ, որում մի շարք մեղադրանքներ եւ գնահատականներ են հնչում, որոնք ես իհարկե դրանց չեմ կարող հավատալ, նաեւ ծանոթ լինելով ձեր գործելավոճին, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ որովիցե կերպ դրան պետք է արձագանքել այդ գնահատականներին, եւ եթե ի վերջո ուզում եմ հասկանամ պատճառը ըստ ձեզ, որն է նման գնահատականներ եւ մեղադրանքներ հնչեցնելու, եթե ձեր դիրքորոշումը կասեք, շատ շնորհակալ կլինեմ։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վահրամ Դումանյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հարցի համար, որտեղ հարցը իրոք ես եմ միանում ձեր հարցին, եւ հարցը սուղում եմ պարոն Դարփինյանին։ Ափսոսանք եմ հայտնում նման ելույթի համար, շատ, որովհետև այնտեղ մեր մասով էլ, ԿԳՄՍ-ի մասով էլ կա պնդում, ես չեմ կարծում, որ ԿԳԲՍ-ում ստվերային ուժեր կան, որ այդ ամենը ինչ-որ նկարագրված է կատարում են, եւ ես տեղյակ չեմ։ Միանշանակ կարող եմ հերքել, նաեւ ոչ միայն կարող եմ, այլ հերքում եմ նաեւ կառավարության մասնակցությունը, որտեղ անհնար է կառավարությունը առանց նախարարության նման գործնեություն ծավալի, ինչպիսին նկարագրված է ձեր նշած, այսպես, ելույթը, ուղերձը, նամակը, չգիտեմ ինչ ավարեմ, և մեծ ափսոսանք եմ հայտնում, ինչ վերաբերում է Սլավոնական համասարանին, Սլավոնական համասարանը իրոք մեր լավագույն բուհերից է, անկասկած, ես երկար տարիներ համագործակցել եմ մեր բնագավառում եւ հիմա էլ շարունակում ենք, մեր գործընկերներն են, ոչ միայն գործընկերները, եւ Սլավոնական համասարանի լավ ուսանողների հետ մենք մասնակցել ենք տարբեր միջազգային մրցույթների, իրենք պատշաճ մակարդակով հանդես են եկել, եւ այսպես որևիցե խնդիր, եւ ընդհանրապես ռեկտորի հետ որևիցե նույնիսկ հեռախոսազրույց, ընդհանրապես որևիցե բան չի եղել, եւ մեծ ափսոսանք եմ հայտնում, կարծում եմ պարոն Դարփինյանը կբացի փակագծերը, ինչի նկատի ունի, եւ ընդամենը կարող եմ ասել, պարոն Դարփինյան, խնդիրը փնտրեք այնտեղ, որտեղ կա, մի փնտրեք այնտեղ, որտեղ խնդիր չկա, իսկ կառավարություն, նախարարություն օղակում պնդում եմ, չկա խնդիր, եթե կա, հավանաբար ինքը գիտի խնդիրը որտեղ է, թող անկեղծ ասի որտեղ է խնդիրը, ես էլ եմ ափսոսում, բուհը լավ բուհ է, որովհետև խնդիր բուհի հետ գոյություն չունի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Դումանյան, ես ձեզ հետ համաձայնեմ, որ նման աստիճանի գնահատականներ եւ մեղադրանքներ հնչեցնելուն բոլորի շահից է բխում, որպիսի դրանց հիմքում ընկած փաստական տվյալները, եթե այդպիսի կան, հրապարակվեն և փակագծերը, ինչպես դուք ասեցիք, բացվեն, և ես մեծ հույս ունեմ, որ գործընթացը հենց այդ դրամաբանությամբ էլ կընթանա, կամ էլ կարձանագրվի, որ այդպիսիք պարզապես չկան։ Շնորհակալություն։ Շատ լավ, ես էլ հույս ունեմ, բայց բացի հույսը ես ուղղակի բարձրաձայն այս ամբիոնից պնդում եմ, այնտեղ նշված է վերջին ամիսներ, ես պնդում եմ
որ վերջին ամիսներին նման բան գոյություն չի ունեցել։ Շնորհակալություն։